Հայտնաբերված դիակը ուղղակիորեն կապ ունի Մերի Շահումյանի մահափորձի հետ։ Եթե Մերի ու Նունեի դեպքեր իրար հետ կապված են, ու հայտնաբերված դիակը այս ամենի հետևում կանգնած հանցագործի կատարածունը, այդ նշանակում է, որ նա ոչ միայն կապ ունի Մերիի մահափորձի, այլև Նունեի մահվան հետ։ Բա ո՞նց պիտի ճշտենք այդ։ Դրա համար հիմա կգնաս ու ինձ մոտ կբերես Վահանի տան աշխատողին, Տաթևին, նաև դեպքի օրը Նունեին հսկող տղերքից մեկին, անունը չեմ հիշում, որը տան շրջակայքում կասկածելի մարդ է տեսել։ Գոհ։ Եվորդ, ու այդ ամենը անում ես շատ արագ։ Գոհ։ Վան, ես այսօր պատահական իմացավ Սուրենի նամակի մասին։ Բայց մոտ ինչ ես եկել։ Ես վախենում։ Ինչի համար ես վախենում, քանուն այդ նամակի մեջ չկա։ Ես իմ համար չեմ վախենում։ Բամ։ Ես վախենում եմ, որ մի օր էլ քանունով նման նամակ կամ։ Վան, պետք է ինչ-որ բան անել։ Մոնիկա, այդքանը ես շատ լավ հասկանում եմ։ Երկրորդ, ես հենց չգիտեմ, թե ինչ ընթացք ստանա այս ամբողջը։ Ու երրորդ, այդ իմ ընտանեկան խնդիրն է։ Եթե քո հետ ինչ-որ բան լինի, ես չգիտեմ իմ հետ ինչ կկատարվի։ Ինչ խոսակցություն է։ Հասկացի Մոնիկա, ես զզվել եմ, քեզ անընդհատ բացատրելուց, որ վերջ տաս ես ամեն ինչին։ Ամեն անհանգստանում եմ։ Պետք չի, իսեր Աստծո, պետք չի իմ համար անհանգստանալ, պետք չի։ Դու գիտես, որ դա հնարավոր չի։ Ես չեմ կարող իմ զգացմունքներին հակառակը հրամայել։ Մոնիկա, ես արդեն հոգնել եմ, լուրջ, հոգնել եմ քո հետապնդումներից, ուզում եմ մի բան շատ հստակ հասկանաս, որ դու երբեք իմ սրտում տեղ չես ունեցել, ու երբեք էլ Նունեի տեղը չես կարա զբաղացնես, պարզա։ Ես չէի էլ ուզում զբաղեցնել Նունեի տեղը։ Ես ինչքան կարամ տանը փակված մնամ։ Բոլոր իրանց կյանքի նորմալ հունով ապրում են, մենակ ես եմ ես տանը ամբողջ օրը փակված։ Բալ ես սախր, հասկացի, ես ամենը ժամանակավոր է, կանցնի կարճ ժամանակ, ու դու էլ կապրես քո կյանքի նորմալ հունով։ Ընդամենը մի քիչ սպասել ապեր։ Ես չեմ կարում եմ սպասել, մամ արդեն շատ եմ կյանքից հետ մնացել, ֆանատներս էլ են արդեն ինձ մոռացել։ Ես ինչ ա կատարվում։ Մերին ուզում ա տալիս դուրս գա վրա։ Ո՞նց, էլի չես կծը, ուրեմն իմ հետքան ասելը քեզ համար հեչ։ Պապա, խրի, ինչքան պետք այս վիճակում մնամ։ Ինչքան որ պետք լինի։ Ձեզ այնց ոչ մեր չի մտացում, չէ թե ես ոնց եմ ամբողջ օրը սենյակում մենակ անցկացնում։ Իսկ քեզ ո՞վ ասում, որ մենակ նստես։ Քեզ համար ուրիշ զբաղմունք գտի, շփվի տան մյուս անդամների հետ, մինչև տեսնենք ինչ ա լինում։ Գոր, գնա Այդա, այստեղ կա չի։ Վրամ, Այդան գնացել ա տնից։ Ո՞նց գնացել ա, ուր ա գնացել։ Գնաց, ասեց, որոշ ժամանակ Վահանից տանը պիտի մնա։ Բա երեխին ու դա։ Սուրենը գիտի դրա մասին։ Չգիտեմ գիտի թե չէ, բայց երեխուն էլ հետ նա տարավ։ Ինչ է ես տանը կատարվում։ Ես տանը ով ինչ ուզում անում, առանց որևէ մեկին բացատրություն տալու։ Մենակ ես եմ, որ բավական է, Մերի։
Ռոբո այս պահի դրությամբ Սուրենի հետ հանդիպումը շատ վտանգավոր է։ Ինքը ըստ ցուցակի հաջորդն է ու դա արդեն Զարդ կամի անում ստացի։ Հանցագործի նպատակների մեջ մենք չկան։ Ես գնացի։ Արդես։ Ռուբեն, Սուրեն, Հարո Ռուբեն, համեցի։ Բարեց ես։ Արդ ես։ Նստեք։ Համեց եք։ Սար մի հատ կոֆե է դի մեր ամար։ Նստեք։ Վահանը ասեց, որ ինձ հետ կապված լուրջ խոսալու բան ունեք։ Բարև ձեզ, կարելի է։ Բարև Տաթև, առաջ է։ Տաթև, քեզ մի հարցով եմ կանչել։ Հիշում ես, դու ինձ պատմեցիր, որ դեպքի օրը տան տարածքում ինչ-որ տարօրինակ մարդ ես տեսել։ Հա, հիշում եմ, ինչ-որ բան եք պարզել։ Դեռ ոչ, պարզապես ես քեզ մի նկար ցույց կտամ, մի գուցե ինչ-որ բան հիշես։ Նախորդ ուզում եմ զգուշացնել, որ անակնկալի չգաս։ Նկարներն արված են տվյալ մարդու մահվանից կամ ավելի ճիշտ սպանությունից հետո։ Սել ասացս նաման։ Հաջորդ զոհը կլինի Սուրենը։ Ես ինչ ապսուրդը։ Սրան պետքա բացատրություն լինի։ Ես ամենի հետևում կանգնած մարդը մեր դեմ ինչ-որ լուրջ բան ունի։ Կամ ոչ թե ինչ-որ այլ լուրջ պատճառներ ունի, որ ուզում է բոլորիս վերացնել։ Չգիտեմ, ես նման թշնամի չեմ ճանաչում։ Քո առաջին ռեակցիան բնական է։ Հետո որ սկսես ավելի ստապ վերլուծել, ավելի լուրջ կմոտենաս ես ամենին։ Բայց այսօրվա քեզ կանչելու բուն նպատակը քեզ զգուշացնելն է, որ միջոցներ ձեռք կառնես ես ամենի դեմ։ Իսկ ինչ վերաբերվում է այն ասածից, Սուրեն, որ չես ճանաչում տենց մարդ, որ կարա միևնույն ժամանակ բոլորիս ճշտամի լինի, ես գտնում եմ, որ այդ հեչ պարտադիր չի, որ տենց լինի։ Ուզում ես ասես, որ ես ամեն ինչը կարա լինի մեկի պատճառով։ Այդ դեռ չեմ կարա ասեմ, Սուրեն։ Հիմա ամենակարևորը քո ֆակտորն է, որ դու կարողանաս ավելի զգուշ լինել։ Նվարդ ես տեղ ես։ Նվարդ բան է եղել։ Չէ, Ադա ջան, աչքերով է ինկոց։ Նուն էի սենյակ մտնելուց ես էլ եմ շատ ազդվում։ Լավ, արի գնանք հյուրասենյակ։